So, warte, jetzt hätte ich schon. Lava? Mhm. Ես այստեղ եմ իմ աջակցությունը հայտնելու Տավուշի ժողովրդին եւ առաջնական չի որ այստեղ եմ։ Ես ուզում եմ, որ իմ օրինակը տարածվի եւ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի հասկանա, որ սա ոչ թե Գիրանցի, Բաղանիսի, Մոսկեպարի, Բերկաբերի եւ մյուս տավուշցիների խնդիրն է։ Սա համայն հայության խնդիրն է, որովհետեւ Տավուշի մարզի բնակիչները այսօր պայքարում են Հայաստանի տարածքային ամբողջականության համար։ Եվ Հայաստանի տարածքային ամբողջականության պահպանությունը սկսվում է Տավուշից։ Քանի որ ես կարող եմ իրավական դաշտում այս պահին խոսել, մենք այստեղ ունենք քաղաքացիներ, ովքեր որ տարիներ առաջ ստացել են սեփականության իրավունքի վկայականներ, որոնք վկայում են այն մասին, որ իրենց տունը գտնվում է Հայաստանի Հանրապետության տարածքում եւ կադաստրի կոմիտե նրանց տվել է սեփականության վկայական։ Հիմա Նիկոլ Փաշինյանը անհասկանալի է իրավական ինչ հիմնավորման, որ փաստաթղթի հղումով, միջազգային որ նորմի, որ կոնվենցիայի հղումով կամ Ալմաթայի հռչակագրի մեջբերումով, որտեղ որևէ հստակեցում չկա սահմանների մասին, նա հայտարարում է, որ սա Հայաստանի Հանրապետության տարածք չէ։ Սա մեծ մոլորություն է։ Սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը ոչ թե իրականացնում է սահմանազատում, այլ սա պարզ կապիտուլացիա է, որովհետև սահմանազատում նշանակում է փոխհամաձայնեցված մթնոլորտում սահմանների ճշգրտում եւ սահմանների գծում պրոֆեսիոնալների կողմից, բայց տվյալ դեպքում մենք գործում ենք միակողմանի սիճման հետ։ Ուղղակի մենք Տավուշից դուրս ենք գալու, բայց ինչ ենք ստանալու դիմացը, որևէ բան հայտնի չէ։ Փաշինյանը 2 օր առաջ հանդիպել է գիրացիների հետ եւ ասել է, որ անգամ խորհրդային Հայաստանի տարածքներով չէ սահմանազատումը իրականացվելու եւ կարող է, որ հենց Գիրանց գյուղի կենտրոնով անցնի սահմանը։ Սա դրամաբանության մեջ տեղավորվող է։ Գիտեք, ամենավտանգավորն ինչն է, երբ որ վարչապետը ահաբեկում է սեփական քաղաքացիներին, ահաբեկում է բնակիչներին, անընդհատ իրենց ապրելու իրավունքը վտանգի ենթարկելով։ Սա մեծ ողբերգություն է, եւ ես տեսա նաեւ, թե ինչպես այն մարդիկ հեկեկալով դուրս գալիս վարչապետի հետ հանդիպումից, այսինքն պետության առաջնորդի ուղիղ եւ պոզիտիվ պարտականությունն է պետության տարածքային ամբողջականությունը եւ քաղաքացիների անվտանգությունը ապահովել։ Եթե այս երկու կարևորագույն գործառույթները պետության ղեկավարը չի կարողանում իրականացնել, չի իրացնում, ուրեմն նա պիտի գնա, ու չի ստացվում իր մոտ կառավարումը։ Հիմա եթե դու եկել ասում ես, որ եթե չէ, չի ստացվի, պիտի պատերազմ լինի, եթե չենք կարող չտալ, դա այլ ընտրանք չունի եւ այլն։ Եթե այլ ընտրանք չունի, նշանակում է դու որպես կառավարիչ ձախողել ես։ Միշտ կա այլ ընտրանք եւ բանակցությունները, որպես այսպես ասեմ, փոխ հարաբերություն եւ բանակցությունները որպես դիվանագիտական ամենակարևոր զենք չեն կիրառվում փաստացիորեն։ Սա նշանակում է, որ ի՞նչ բանակցություն, այլ եւ ինչ ուզում ես դու տալիս ես։ Հələ ոչ մի բանի շուրջ ուրիշ համաձայնություն չկա։ Դե սկսեք իմ հայրենիքից, Վարդենիսից։ Վարդենիսից սկսեիք սահմանազատումը։ Եվ ադրբեջանցիները, որ 2021 թվականին եկան եւ օկուպացրեցին մեր տարածքները, դե թող դուրս գան։ Բայց ի՞նչ դու դա չես բանակցում։ Բանակցեք, ասեք լավ, օրինակ Տավուշից մենք որ դուրս են գալիս, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը պիտի վերադառնա։ Դա ինչու՞ չկա մեր բանակցային խոսում, խոսույթում, մեր բանակցությունների առանցքում։ Հենց դրա համար եմ ասում, մենք լուրջ խնդրեմ ունենք։ Նիկոլ Փաշինյանը վարում է Ադրբեջանա հպատակ քաղաքականություն, ինչը ամենավտանգավորն է։ Եվ այն բոլոր քրեական մեղադրանքները, որոնք նրա հասցեին հնչում են, ես կարծում եմ պետք է վարկյան առաջ, օր առաջ նրանք ունենան իրավական ձևակերպումներ։ Եվ գլխավոր դատախազը պիտի պատասխան տա կոնկրետ վարույթի շրջանակներում քննության արդյունքում պատասխան տա։ Նիկոլ Փաշինյանի արարքները Հայաստանի Հանրապետության սահմանադրության եւ քրեական օրենսգրքի հայտնի դավաճանության հոդվածը որ կետի մեջ է տեղավորվում եւ պիտի Նիկոլ Փաշինյան դրա համար ստանա իր պատիժը, որտեվ չի կարող ամբողջ ժողովրդին այսպես մոլորության մեջ գալիս էս մարդիկ շիվարած նայում են, չգիտեն ինչ անեն, չգիտեն վաղը ինչ է լինելու, չգիտեն ապրեն Հայաստանում թե չապրեն, իրենց ապագան կառուցեն Հայաստանում թե չէ, գոռում էիք ապագա կա, ծափահարում էիք, ուրա ձեր ապագան։ Ապագան է սա, որ պիտի հանձնենք մեր երկիրը, մեր հայրենիքը, մարդիկ, որ այստեղ ապրել են։ Ո՞վ է ասում, որ օրինակ հիմա Վարդենիսում այն տարածքներում, որտեղ որ այս պահին ադրբեջանցին կանգնած է, որ իրենք այնտեղից չպիտի դուրս գան, մենք պիտի Տավուշից դուրս գանք։ Ո՞վ է ձեզ այդ պարտադրանքը տվել բացի Ալիևից։ Եթե Ալիևի միակողմանի պարտադրանքը դուք ընդունում եք եւ միջազգային հանրությունը ձեզ ծափահարում է, նշանակում է, որ դուք չեք բարձացնում ուրիշ հարց, որտեղ միջազգային հանրության դերակատարների, ներկայացուցիչներին, երբ որ ես Հայաստանում
տարբեր դեսպանների եւ տարբեր միջազգային կառույցների ղեկավարների հետ, որ ես հանդիպում եմ եւ բարձրացնում եմ հարցը։ Ես նրանց ասում եմ, ինչու եք մեզ ստիպում, որ մենք զիջենք մեր հայրենիքը։ Իրենք ասում են, մենք ձեզ ոչինչ չենք ստիպում։ Մենք ձեզ ասում ենք, սկսեք սահմանազատում, ընտրությունը ձերն է որտեղից։ Եվ հետեւաբար Նիկոլ Փաշինյանն ու Իլհամ Ալիևը ունեն ինչ պայմանավորվածություն, որոնց մասին մենք չգիտենք։ Եվ բոլոր վերլուծությունները տանում են նրան, որ նրանք երկուսով գաղտագողի մեր թիկունքում process-ներն են անում։ Այդ դուք էլ ձեր խոսքում նշեցիք, որ մարդիկ անորոշ վիճակում են եւ չգիտեն ինչ անեն, ինչպես իրավիճակը փրկեն, ու նաեւ տարբեր արտահայտություններ են էստեղ հնչում, որ պետք չի էս պայքարը քաղաքականացնել, աթոռի կռիվ չէ սա եւ այլն։ Այ ու հակառակ կողմն էլ ասում են, որ այո, աթոռի կռիվ չէ սա, բայց հարցը պետք է քաղաքական դաշտ բերել, որպեսզի կարգավորումներ ստանա։ Դուք ինչ կասեք այս։ Ես էստեղ հիշեցի, գիտեք ինչ պատմություն, հիշեցի Արցախի հանրապետության իշխանությունների վարկագիծը, ովքեր որ ասում էին, մենք չենք կարող հակադրվել Հայաստանի իշխանություններին, որովհետև ինստիտուցիոնալ առումով դա ճիշտ չէ, մենք չենք կարող քննադատել եւ ներքաշվել հայաստանյան քաղաքական process-ների մեջ, մենք ուղղակի պիտի նստենք եւ սպասենք Նիկոլ Փաշինյանի հրահանգներին։ Իրենք նստան, սպասեցին եւ իրենց նստելու եւ սպասելու արդյունքում այսօր մենք ունենք Արցախի հանրապետությունը։ Արցախի հանրապետությունը հայաթափվեց։ Եվ հիմա այդ նույն կներեք, բայց պիտի ասեմ, հիմար թեզերը, թե մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, դրանք չեն կարող գոյություն ունենալ, որովհետև Հայաստանի Հանրապետությունը եւ աշխարհի բոլոր պետությունները կառավարվում են քաղաքական գործիքներով, քաղաքական ընտրության արդյունքում, եւ եթե չլինի քաղաքականություն, չի լինի կառավարում։ Այսինքն դու երբ որ գնում ես որպես քաղաքացի, ընտրում ես որևէ տեխնատոյի պատգամավոր, ավականի, չգիտեմ, երկրի նախագահ, նախկինում հիմա չէ, դու մասնակցում ես քաղաքականությանը, որովհետև դու քաղաքական process-ին մասնակցելով տալիս ես մանդատ որևէ մեկին, որպեսզի նա ծառայի քեզ։ Սա է ժողովրդավարությունը եւ սա է աշխարհում կառավարման մեթոդը։ Եվ չես կարող դու կառավարման մի փուլին մասնակցես ընտրությանը, հետո որ ընտրությունը բերի քո գլխին փորձանքներ, ասես՝ «Վա, ես չեմ մասնակցում քաղաքականության, ես չեմ կարող սրբագրել իմ սխալները»։ Ոչ, դու պարտավոր ես մասնակցել քաղաքական process-ներին եւ դու պարտավոր ես քո սխալները սրբագրել, որտեվ դու գնացիր 21 թվականին, այս փորձանքին ընտրեցիր եւս մեկ անգամ։ Հասկացանք, 2018-ին համահայկական մեծ բում էր էմոցիաների արցունքում, իրոք հազարավոր, 100 հազարավոր քաղաքացիներ լցվեցին փողոց, բայց դրանից հետո 21 թվականին քաղաքական տկարություն ցուցաբերել եւ նորից ընտրել պարտված իշխանությանը, որ այս փորձանքները բերի մեր գլխին, պիտի այս մարդիկ, քաղաքացիները, ովքեր որ երբեւե իրեն ընտրել են 21 թվականից հետո, պիտի հասկանան, որ ամեն անգամ Նիկոլ Փաշինյանին ձայն տալով իրենք փոքրացնում են Հայաստանի Հանրապետության սահմանները։ Հիմա այսքան այդ բոլորը դեր ճշտամին եք, դուք ուզում եք, որ մենք հայրենիք չունենանք, սա է ձեր նպատակը, չնշանակում քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Բայց որ քաղաքականությամբ չես զբաղվում, ինչու ես դու քարոշչություն անում, որ ա մեկը տալու են, մա ոչինչ չի ստացվելու, իմ գնալով բան չի փոխվի։ Բայց այդ խոսքով էլ ես դու քաղաքականությամբ զբաղվում, որտեվ դու նաև նեգատիվ process-ներ ես փորձում գեներացնել, նեգատիվ տրամադրություններ ես փորձում մարդկանց մեջ առաջացնել, որ ոչ մի բան չի ստացվի։ Հիմա էլ ասում են, հոգևորականները քաղաքականությամբ չպետք է զբաղվեն։ Բայց որ ոչ մեկ չի զբաղվում, հոգևորականն է փողոց կանգնել։ Բայց եթե քաղաքական դաշտը, քաղաքական գործիչները եւ քաղաքացիները գային իրենց քաղաքական լիդերների հետ կանգնեին այստեղ, անհրաժեշտություն չէր առաջանա, որ Բագրատ Սրբազանը այդ ամենադժվար եւ պատասխանատու աշխատանքը վերցներ իր ուսերին։ Երբ որ տեսնում են, որ ոչ մի բան չի ստացվում, եկեղեցին սկսում է զբաղվել հայրենիքի փրկությամբ, որովհետեւ այդ հայրենազրկման արդյունքում վաղ ինքը չի ունենալու աղոթատեղիներ։ Եվ մենք պիտի հասկանանք, օրինակ, որ ասում են, հա, ոչինչ, այդ տարածքները կգծվեն ինչ որ մի կերպ եւ մենք պիտի հարմարվենք նոր սահմաններին։ Ինչի՞ պիտի հարմարվենք։ Այսինքն մեր 7-րդ դարի եկեղեցին թողենք ադրբեջանցիները կան պղծեն ինչպես Շուշի, թե ինչպես Հադրութի գերեզմանները քանդեցին, սարքեցին ասֆալտի գործարան։ Այսինքն մենք ախր շատ հեռու անցյալ չի, է։ Մի տարի, երկու տարի առաջ անցյալի մասին ենք խոսում։ Չի կարելի այդքան հավի հիշողություն ունենալ։ Թշնամի ինչի՞ փոխվել։ Թշնամու նկարտումները չեն փոխվել մեր նկատմամբ։ Ծավալապաշտական իր հակումները չեն փոխվել Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Հետևաբար մենք պիտի հասկանանք, ուր ենք տանում այս process-ը։ Եվ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի պիտի իր պարտքը համարի տավուրցիների կողքին կանգնելը։ Սա է իմ բանաձևը։ Կամ դու տավուրցիների կողքին ես պաշտպանելու Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, կամ դու ուղղակի Հայաստանի ապագայով ընդհանրապես չես հետաքրքրում։ Երրորդ տարբերակ,
անտարբերություն չի լինում, ուղղակի գոյություն չունի։ Ուրեմն դու համաձայն ես, որ մեր երկիրը փոքրանա։ Օքեյ, դա էլ տեսակետ է, ուրեմն մենք կհասկանանք, թե դու որ պետությանն ես ծառայում։ Շնորհակալ եմ ես։